Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Մանդելիե Լա Նապուլի հայկական շրջանագը պիտի գազմագերպե հայկական քյուղական փառատոն։ Յուրաքանչյուր հայ պետք է իր ներդրումն ունենա Արցախի վերականգնման եւ զարգացման գործին մեջ։ Արդակ Բեկլարյան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները աշխուժ դեր կխաղա Երևանի եւ Բաքվի հարաբերություններու ղարքավորման հարցին մեջ։ Ռայս։ Բացահայտենք Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը։ Հակկարիի օրշե ճրվեժը։ Ադրբեջանի մեջ քոյություն ունի ցեղային ադելության եւ ցակումով հայերու նկատմամբ խդրականության pedagogan քաղաքականություն։ Հայաստանի Հանրապետության 5 գազմագերբություն զեկույց ներկայացուցած է Միացյալ Ասկերու գազմագերբության կոմիտեին։ Հայկական ավանդույթները Արևմտյան Հայաստանի մեջ։ Ինչպես կնշեին Վարդավարը Համշենի հայերը։ Հազարամյա պատմություն ունեցող հայկական քանցերը Ռոմանիո մեջ։ 2022 թվականի օգոստոսի 13-ին ժամը 11:30-ին սկսյալ Ռոբինզոնի այգիի խաչքարին առջև դեղի պիտի ունենա հանդիսավոր արարողություն, որուն հայդակիրին մաս պիտի գազմեն ողջույնի խոսքը, հայկական հադուկ ճաշատեսակներու մատուցումը եւ այդ բոլորը համեմված պիտի ըլլան հայկական երկու երաժշտությամբ։ Մասնակցության արժեքը 20 եվրո է։ Գրնակ ներգա գտնվիլ միայն դեղ ամրակրելով հետևյալ TV-ին հերացայնելով 06-77-91-80-27։ Արցախի պետական նախարար Արդակ Բեկլարյան ընդունած է Հայաստան համահայկական հիմնադրամի Ֆրանսիայի դեղական մարմնի ադենապետ Պետրոս Թերզյանը։ Ողջունելով Հայաստան համահայկական հիմնադրամի Ֆրանսիայի դեղական մարմնի եւ Պետրոս Թերզյանի ներդրումը Արցախի յենթագառուցվածքներու զարգացման գործին մեջ, Արդակ Բեկլարյան մասնավորապես նշած է. Գցանգայի շնորհակալություն հայտնել ցեզի Արցախի խնդիրներու նկատմամբ մշտապես ցուցաբերվող սրդացավ վերաբերմունքին համար։ Համոզմունքս է, որ յուրաքանչյուր հայ պետք է իր ներդրումն ունենա Արցախի վերականգնման ու զարգացման գործին մեջ։ Պետրոս Թերզյան շնորհակալություն հայտնած է Արդակ Բեկլարյանին չերմ ընդունելության համար, հայտնած իր պատրաստակամությունը աշխատիլ դարիները ի վեր ձևավորված համագործակցությունը խորացնելու ուղղությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու Արդակին գործոց նախարարության ներկայացուցիչ Նեդ Փրայս ջեբազրույցի ժամանակ պատասխանած է Երևանի եւ Բաքվի հարաբերություններու ղարքավորման հարցին մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգներու թերին մասին հարցումին։ Մենք մշտապես հայտարարած ենք, որ պատրաստ ենք փոխգործակցել երկկողմ հիման վրա եւ գործընկերներու հետ, այդ թվին ՀՀԳ Մինսկի խումբի համանախագահի մերթերով, որբեսի օգնենք երկիրներուն հասնել երկարաժամկետ եւ համապարփակ խաղաղության, ըսած է Նեդ Փրայս։ Արդակին գործոց նախարարի օգնական Քարեն Դոնֆրիդ եւ այլք հնարավորություն ունեցած են բարձր մագարտակով շփում ունենալ իրենց հայ եւ ադրբեջանցի գործընկերներուն հետ։ Մենք ողջունած ենք Հայաստանի եւ Ադրբեջանի արդակին գործոց նախարարության ղեկավարներու հանդիպումը։ Մենք կգարձենք, որ երկխոսությունը խաղաղ, ժողովրդավարական եւ փարգավաճ աբակայի հասնելու լավագույն միջոցն է հարավային Կովկասի դարաձաշրջանին համար, եւ մենք պիտի շարունակենք աջակցել անոր հնարավոր բոլոր եղանակներով, ըսած է ան։ Արևմտյան Հայաստանի Հակկարի նահանգի Յուքսեկովա Քավարին մեջ գտնվող Ջիլո Լերանը ստորոդը թափող Օրշե ճրվեժը իր քեղեցկությամբ կհիացնե այցելուները։ Բնապահպանական հարթակ Լեռնակնացության եւ Մարմնագրթության միության անդամները, որոնք կորձունեություն գծավալեն Յուքսեկովայի շրջանին մեջ, այցելած են 4000 մետր բարձրության վրա գտնվող ճրվեժը։ Միությունը Քավարին մեջ կիրականացնե բնության եւ բնապահպանության ուսումնասիրության հետ կապված գործունեություն եւ այս ոլորտին մեջ ամեն շաբաթ շրջագայություններ կգազմագերբե հանրությունը ծանոթացնելով Քավարի դեսարժան վայրերուն հետ։ Իր գուսական բնության լեռնակնացներու ուշադրության կետրոնը գտնվող դարաձաշրջան այցելած 35 բնասերներ այս անգամ ներկայացուցած են Օրշե ճրվեժը, որ Յուքսեկովայի թաքնված թրախտն է։ Հայաստանյան 5 գազմագերբություն զեկույց ներկայացուցած է Միացյալ Ասկերու գազմագերբության կոմիտեին Ադրբեջանի գողմե հայերու թեմ ցեղային խդրականության վերաբերյալ։ Արմենոֆոբիայի հայերու թեմ ադելության խոսքի pedagogan քաղաքականությունն Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնադար անձերու գողմե հայկական մշակութային եւ գրոնական ժառանգության հայկականության թեմ pedagogan քարոզարշավը հայերու թեմ ցեղային ադելության թերթաբաճարներով հանցագործություններու բացարձակ անպատժելիությունը
Ներառյալ անցերու գենթանության ժամանակ գլխադումները եւ խոշտանգումները հանգեցուցած են հայերու թեմ ադելության հիմքով հանցակործություններու աճի Արցախի մեջ 2020 թվականի պատերազմի ընթացքին եւ անգեյետք։ Վերոնշյալ օրինակներն ու իրաթարցությունները ցույց կտան, որ Ադրբեջանի մեջ քոյություն ունի ցեղային ադելության եւ ցակումով հայերու նկատմամբ խդրականության pedagogan քաղաքականություն, որ սրված է հատկապես Լեռնային Ղարաբաղի հագամարդության իրաթրության մեջ եւ 2020 թվականի պատերազմեն յետք։ Ըսված է քաղաքացիական հասարակության 5 կազմակերպություններու պատրաստած զեկույցին մեջ։ Հայ ժողովրդին գոմե հազարամյակներ շարունակ մեծ խանդավառությամբ նշված ամենեն ինքնադիպ եւ թերևս ամենահին դոնը Վարդավարը գնշեն նաեւ Համշենցիները, որոնք իրենց համար հայրենի դարածք ընդրած են Սևզովյան յայլաները։ Վարդավարը Համշենցիներու հազարամյա անցյալեն հասած ամենեն քունազարդ օրերեն մեկն է։ Անցյալին ոչ ոք արքիլաձե, որ այս տոնախմբությունը քանի մը օր դևե։ Ներգայիս նույնպես այն պարադոններու եւ տոնախմբություններու ամբողջություն մնե։ Չայելիի մեջ, ուր գտնվի համշենական մշակույթի դարածման աշխարհակրության արևմուտքը, Վարդավարը Փեհուր կոչվի։ Խոտ հնցելու եւ փերքահավաքի օրերուն յայլաներ բարձրացող քյուղացիները որոշ օր մը գհավաքվեին փոլորին հարմար վայրմը։ Անոնք կհակնեին իրենց ամենաքեղեցիկ հակուստները։ Չորիները քեղեցիկ կզարդարեին, բարգաբզուգի հնչյուններու ուղեկցությամբ շուրջպար կփռնեին եւ խաղիկներ կերքեին։ Փեհուրները այն յուրահատուկ ժամանակներն էին, երբ երիտասարդները գծանոթանային իրար հետ եւ գսիրահարվեին իրար։ Անոնք կհավաքվեին ու գզվարճանային որոշ վայրերու մեջ։ Սակայն Վարդավարը հայտնի է որպես բարեգեցություն խորհրդանշող օր, եւ այս տոնը ճիշտ այդպես կնկալվի Համշենցիներու կողմէ։ Մաշտոցի անվան մադենաթարանին մեջ տեղի ունեցավ հայկական կանցերը Ռոմանիո մեջ պատկերակիրքի շնորհանդեսը։ Պատկերակիրքի զարդարված էջերը կպատմեն Ռոմանիա գտնվող հայկական կանցերուն մասին։ Հայերը այդ երկրին մեջ բնակություն հաստատած են շուրջ 1000 տարի առաջ, թողած են ժառանգություն արվեստի եւ ճարտարապետության բնակավարին մեջ։ Պատկերակիրքը կբարունագե հայկական եկեղեցիներու, ճարտարապետական գոթողներու, սրբապատկերներու, ցերակիրներու, գոնթակներու, արծաթյա խաչերու, քավատներու, ցերակիրներու գազմերու, սպասկի եւ այլ բարականերու, գդորեղենի, քորքեր, սպրոցներ, ջարմանտներ, հագուստ կոշիկներ եւ գնիկներու լուսանկարներ։ Քիրքին մեծ զետեղված նմուշներն այսօր կբահվին Ռոմանիո հայկական եկեղեցիներուն, քրատարաններուն եւ թանգարաններուն մեջ։ Քիրքին նպատակն է ոչ միայն հայերուն, այլև աշխարհին պատմել հայկական հարստության մասին։ Իսկ այժմ ունգընտրենք երկահան Գրիգոր Սյունիի «Ով թուք սարեր երկը»։ Այսքանն էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։